Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Ոստիկանությունը շարունակում է բացահայտել նախկինում կատարված կոռուպցիոն բնույթի հանցագործություններ, հերթականը Արմավիրի ոստիկանների բացահայտումներ։ Ոստիկանության Արմավիրի բաժնում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել Արմավիրի տարածքային պետական քոլեջում կատարված ապօրինությունների վերաբերյալ։ Քննության հայտնի տվյալներով ուսումնական հաստատության նախկին տնօրենը 2014-ից 2016 թվականների ընթացքում քոլեջի գործավարի եղբորը գրանցել է որպես պահակ։ Տղամարդը աշխատանքի չի ներկայացել, սակայն նրա անվամբ դուրս են գրվել աշխատավարձի գումարներ։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել նաև, որ որպես դպրոցի պահակ հրամանագրված եւ դարձյալ աշխատանքի չհաճախած մի կնոջ անվամբ եւս աշխատավարձի գումարներ են դուրս գրվել։ Ապօրինությունների հետևանքով յուրացվել է ընդհանուր 1.600.000 դրամից ավելի գումար։ Դեպքերի արդի ոստիկանության Արմավիրի բաժնում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է քննչական կոմիտե։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ապօրինի ծառայողներին դեռ կանդրադառնանք այսօրվա թողարկման մեջ, իսկ ներկայացվող տեսանյութը թեև առնչվում է թեմային, բայց կոռուպցիոն բնույթի հանցագործության մասին է։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության փոխգործակցության շրջանակներում քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել ոստիկանության Լոռու մարզային վարչության Գուգարքի եւ Բազումի բաժինների ծառայողների ապօրինությունների վերաբերյալ։ Մասնավորապես հունվարի 30-ին ոստիկանության Գուգարքի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ավագ տեսուչն ու տեսուչը Վանաձոր Արավերդի ճանապարհին փայտանյութով բեռնված տրանսպորտային միջոց են կանգնեցրել, որի վարորդը փայտանյութի ձեռքբերման օրինականությունը չստուգելու, մեքենան բաժնի հատուկ պահպանվող տարածք չտեղափոխելու եւ սահմանված կարգով նյութեր չնախապատրաստելու համար ոստիկանության ծառայողներին առաջարկել եւ որպես կաշառք տվել է 30.000 դրամ։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել նաեւ, որ նախորդ տարվա նոյեմբերի 29-ին ոստիկանության Գուգարքի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչը իր մտերիմներից մեկի միջնորդությամբ անձնական այլ շահագրգռվածությունից ելնելով պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ է օգտագործել եւ նախապատրաստվող նյութերում ապօրինի հատված ծառատեսակների դրանց քանակի եւ ծավալի վերաբերյալ ակնհայտ կեղծ տեղեկություններ է ներառել, ինչի հետևանքով քաղաքացին խուսափել է հնարավոր քրեական պատասխանատվությունից եւ ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Այնուհետև նույն քաղաքացին նախորդ տարվա դեկտեմբերի 4-ին համայնքային ոստիկանության տեսուչին որպես կաշառք տվել է 20.000 դրամ։ Պարզվել է նաեւ, որ նախորդ տարվա հոկտեմբերին ոստիկանության Գուգարքի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչը նույն բաժնի պետի ծառայության գծով տեղակալի դրդմամբ առանց փաստաթղթերի փայտանյութ տեղափոխելու վերաբերյալ նախապատրաստված նյութերում ակնհայտ կեղծ տեղեկություններ է ներառել ապօրինի հատված ծառատեսակների ծավալի եւ հատման վայրերի վերաբերյալ, ինչի հետևանքով խախտվել են պետության օրինական շահերը եւ անզգուշությամբ առաջացել են ծանր հետևանքներ։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել նաեւ, որ ոստիկանության Գուգարքի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետն ու պրոֆիլակտիկայի ավագ տեսուչը թաքցրել են նախորդ տարվա հոկտեմբերի 14-ին ապօրինի հատված փայտանյութ տեղափոխող ՈՒԱԶ Մակնիշի մեքենայի մասնակցությամբ ավտովթարի դեպքը եւ դրա վերաբերյալ կազմելով ակնհայտ կեղծ տեղեկություններ պարունակող պաշտոնական փաստաթղթեր ավտովթարը ձևակերպել են որպես դժբախտ պատահար, ինչի հետևանքով չի արձանագրվել ապօրինի ծառահատման դեպքը, խախտվել են պետության օրինական շահերը, ինչն էլ անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Պարզվել է նաեւ, որ նախորդ տարվա նոյեմբերի 7-ին ոստիկանության Վանաձոր քաղաքի Բազումի բաժնի բարեկային ոստիկանները Վանաձորում կանգնեցրել են ապօրինի հատված ծառերով բեռնված մեքենա, որը բաժնի հատուկ պահպանվող տարածք տեղափոխելու, փայտանյութի ձեռքբերման օրինականությունը ստուգելու եւ սահմանված կարգով նյութեր նախապատրաստելու փոխարեն Բազումի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետի միջնորդությամբ դեպքը չեն փաստաթղթավորել։ Ապօրինության հետևանքով խախտվել են պետության օրինական շահերը, ինչն էլ անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Դեպքերի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում քրեական գործեր են հարուցվել։ Գուգարքի բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ավագ տեսուչը ձերբակալվել է։ Հարուցված քրեական գործերը ոստիկանությունից ուղարկվել են հատուկ քննչական ծառայություն։ Ինքնամաքրման գործընթացը եւ արատավոր երևույթների դեմ հետեւողական պայքարը ոստիկանության համակարգում շարունակական է լինելու։
Քրեական քրոնիկոնը շարունակենք գաղտնի ապշտակություններով։ Ամիսներ առաջ կատարված բնակարանային գողության մի դեպք բացահայտել են Չարբախի քրեական հետախույզները։ Եվս երկուսը արդեն վերջին օրերին արձանագրված բացահայտել են Սպիտակի ոստիկանները։ Հունվարի 26-ին ոստիկանության Շենգավիթի բաժնի Չարբախի բաժանմունքում հաղորդում էր ստացվել, որ օրը ցերեկով տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել են Շաուրի փողոցի բնակարաններից մեկի դուռն ու խոհանոցից բջջային հեռախոս հափշտակել։ Հաղորդումը ստանալուն պես ոստիկանները Շաուրի փողոց էին մեկնել ուսումնասիրել դեպքի վայրը, կազմել համապատասխան արձանագրություններ։ Գողության փաստով հարուցվեց քրեական գործ։ Իրավապահները գողությունը կատարած անձի ինքնությունը պարզելու եւ հայտնաբերելու ուղղությամբ անհրաժեշտ հետախուզական միջոցառումներ ձեռնարկեցին եւ հետեւողական աշխատանքը դեպքից ամիսներ անց դրական արդյունք տվեց։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի Չարբախի բաժանմունքի ծառայողներն անհերքելի ապացույցներ ձեռք բերեցին, որ գողությունը կատարել է նախկինում 11 անգամ դատապարտված Երևանի օդանավակայանի փողոցի 63-ամյա մի բնակիչ։ Ապրիլի 16-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին եւ ձերբակալվեց։ Նրա անձնական խուզարկությամբ բջջային հեռախոսը հայտնաբերվել է։ Հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ապրիլի 15-ին ժամը 13:30-ի սահմաններում մի կին ոստիկանության Սպիտակի բաժնում հաղորդում էր տվել, որ ապրիլի 14-ից 15-ն ընկած ժամանակահատվածում տեխնիկական միջոցների գործադրմամբ կոտրել են Ջրաշեն գյուղի իր հայրական տան մուտքի դռան փականը, տունը տակնու վրա անելուց հետո ոչինչ չգողանալով հեռացել են։ Սակայն դեպքի վայրի զննությամբ ոստիկանները պարզեցին, որ հանցամիտն այնուամենայնիվ հասցրել էր գողություն անել։ Տնից հափշտակել էր համակարգչի էլեկտրամագնիսական մեխանիզմը։ Բացահայտման ուղղությամբ ձեռնարկված անհրաժեշտ միջոցառումներից հետո քրեական հետախույզները տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի նույն գյուղի 27-ամյա մի բնակիչ։ Ապրիլի 16-ին կասկածվողը Ջրաշենից բերման ենթարկվեց ոստիկանության Սպիտակի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, գողոնը հայտնաբերվել է, դեպքի արդիվ նյութեր են նախապատրաստվում, հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 16-ին ոստիկանության Սպիտակի բաժնում հաղորդում ստացվեց, որ Ծաղկաբեր գյուղի մի տնակից գողացել են տարբեր իրեր տուժողին պատճառելով մոտ 450,000 դրամի վնաս։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ քննչական խումբը պարզեց, որ ներս են մտել դռների փականները բացելով։ Սպիտակի քրեական հետախույզներն օպերատիվ միջոցառումների շնորհիվ փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ գողությունը կատարել է տուժողի համագյուղացի 49-ամյա մի տղամարդ։ Նրա եւ կատարվածի առնչության վերաբերյալ տեղեկությունների հիմնավորումից հետո Սպիտակի ոստիկանները կասկածվողին հայտնաբերեցին ու բերման ենթարկեցին բաժին։ Տղամարդը տվեց խոստովանական բացատրություն, հետագա միջոցառումներով հայտնաբերվեց գողոնի մի մասը։ Մնացած մասը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Վերջին օրերին ոստիկանության տարածքային ստորաբաժանումների բացահայտած գաղտնի հափշտակություններից առանձնացրել ենք նաև մեքենաներից կատարված գողություններ։ Ապրիլի 6-ին ժամը 17-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ ապրիլի 5-ից 6-ն ընկած ժամանակահատվածում գողացել են Բյուզանդի փողոցի տներից մեկի մոտ կայանված BMW մակնիշի մեքենայի կողային հայելիները։ Հետաքննություն իրականացնող մարմինը գողությունը կատարած անձին եւ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ անհրաժեշտ միջոցառումներ ձեռնարկեց, որոնց արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գաղտնի հափշտակությունը հնարավոր է կատարած լինի Զավարյան փողոցի 17-ամյա մի բնակիչ։ Ձեռք բերված տեղեկությունների իսկությունը ստուգելուց հետո ապրիլի 20-ին ժամը 16:30-ի սահմաններում Վարդավառի լճի մոտից կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին։ Նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվեց, որ նշված գողությունից զատ բերման ենթարկվածը ապրիլի լույս 20-ի գիշերը գողացել էր նաև Զավարյան փողոցի շենքերից մեկի մոտ կայանված Mercedes մակնիշի մեքենայի կողային հայելիները։ Հանգամանքները պարզվում են, ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ, գողությունների փաստով նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 20-ին ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները գողություն կատարելու կասկածանքով Անդրանիկի եւ Սվաճյան փողոցների խաչմերուկից ոստիկանություն բերման ենթարկեցին Այնթափ գյուղի 56-ամյա մի բնակչի։ Ոստիկանությունում տղամարդը խոստովանեց, որ փետրվարին գողացել է շրջանային փողոցի շենքերից մեկի բակում կայանված Mercedes-ի կողային հայելիները։ Պարզվել է նաեւ, որ նա Մալաթիա Սեբաստիա վարչական տարածքում կատարել է նմանատիպ եւս 4 գողություն։ Ձեռնարկվում են միջոցառումներ դեպքերի բոլոր հանգամանքները պարզելու եւ տուժողներին հայտնաբերելու ուղղությամբ, նախապատրաստվում են նյութեր։
Ապրիլի 23-ին ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները շրջիկ ծառայության ժամանակ Սիսակյան փողոցում նկատել են մի մեքենա եւ ստուգման նպատակով մոտեցել։ Ոստիկանների նկատելով մեքենայում գտնվող անձի իջելու դիմել է փախուստի։ Ոստիկանները հետապնդել եւ ներսես աշտարակեցու հրապարակում բռնել են փախուստի դիմացին։ Նա կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության աշտարակի բաժին։ Ոստիկանությունում պարզվեց տղամարդու ինքնությունը Արարատի մարզի Արբաթ գյուղի 33-ամյա բնակիչ է։ Բերման ենթարկվածը խոստովանեց, որ նույն օրը ժամը 5-ի սահմաններում գողացել է աշտարակի բակերից մեկում կայանված Մերսեդեսի կողային հայլիները։ Գողոնը հայտնաբերվել է, տուժողից ընդունվել է հաղորդում, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Հանրապետության տարբեր մարզերում վերջին օրերին գրանցված ու բացահայտված տարատեսակ գողությունների մի քանի դեպք ներկայացնենք մեկ տեսաշարով։ Ապրիլի 21-ին ժամը 13-ի սահմաններում ոստիկանության Տարոնի բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում ստացվեց, որ Վանաձորի Արցախ պուրակում գողացել են մի տղամարդու պայուսակը։ Օպերատիվ խումբը դեպքի վայր մեկնեց, պարզվեց ժամը 13-ի սահմաններում Տիգրան Մեծի փողոցի հարևանությամբ գտնվող Արցախ պուրակի հենապատի վրայից գողացել են մի տղամարդու ձեռքի պայուսակը, որի մեջ եղել է նոթբուք։ Քրեական հետախույզների արագ եւ օպերատիվ աշխատանքի արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը կատարել է Վանաձորի Վարդանանց փողոցի 51-ամյա մի բնակիչ։ Նույն օրը ժամը 15:30-ի սահմաններում կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Տարոնի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են, գողոնը հայտնաբերվել է, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի լույս 17-ի գիշերը ոստիկանության Իջևանի բաժնում էլեկտրոնիկայի խանութից կատարված գողության վերաբերյալ ահազանգ էր ստացվել։ Դեպքի վայր մեկնած ոստիկանները պարզել էին, որ կոտրել են խանութ սրահի ճաղավանդակը, բացել պատուհանը եւ սրահի երկրորդ հարկի տաղավարից գողացել բջջային 7 հեռախոս։ Տուժողից ընդունվել էր հաղորդում, հանցագործությունը բացահայտելու, գողությունը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ ոստիկանության Տավուշի մարզային վարչության եւ Իջևանի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկեցին ծավալուն օպերատիվ միջոցառումներ։ Համատեղ աշխատանքի արդյունքում հանցագործությունը ապրիլի 21-ին բացահայտվեց։ Ժամը 10:25-ին գողությունը կատարելու կասկածանքով ոստիկանության Իջևանի բաժին բերման ենթարկվեց 35-ամյա մի տղամարդ։ Նա խոստովանական բացատրություն է տվել։ Հետագա միջոցառումներով ոստիկանները հայտնաբերեցին նաև գողոնը։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ապրիլի 14-ին ոստիկանությունում հաղորդում էր ստացվել, որ Արզնի համայնքի ջրամղիչ կայանից գողություն են արել։ Ոստիկանության Բյուրեղավանի բաժանմունքում ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելով ապրիլի 15-ին կասկածանքով ոստիկանության Կոտայքի բաժին բերման ենթարկվեց Արզնիի 42-ամյա մի բնակիչ։ Նա խոստովանել է, որ փետրվարին կայանի տարածքից գողացել է ջրամղիչ շարժիչ եւ ամբարձիչ սարք։ Փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր, հանգամանքները պարզվում են։ Հասարակական անվտանգության ապահովման եւ հանցագործությունները կանխելու նպատակով իրականացվող գիշերային շրջայցերը մեկ անգամ չէ, որ ապացուցել են արդյունավետությունը։ Հենց նման մի շրջայցի ժամանակ էլ Էրեբունու ոստիկանները կանխեցին գողությունը։ Ապրիլի 17-ին ժամը 5:35-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնում Իզիփեյ ընկերության հերթապայից հաղորդում ստացվեց, որ Էրեբունու փողոցի վճարային տերմինալի ձայնազդանշանային համակարգը միացել է եւ հնարավոր է գողություն են անում։ Հաղորդումն անմիջապես փոխանցվեց ոստիկանության Էրեբունու բաժնի այն ծառայողներին, որոնք նշված հատվածում իրականացնում էին գիշերային շրջիկ ծառայություն։ Ահազանգը ստանալուն պես մեկնեցինք նշված հասցե, նկատեցինք մի տղամարդու, որը լինգով բացել էր վճարային տերմինալը եւ ցանկանում էր գողություն անել։ Մեզ նկատելով նա դիմեց փախուստի, մենք հետապնդեցինք նրան, Էրեբունու եւ Սոֆիայի փողոցների խաչմերուկին մեզ հաջողվեց բռնել նրան։ 38-ամյա տղամարդը գողության փորձ կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ Պարզվեց, որ ժամը 5:35-ի սահմաններում բերման ենթարկվածը լինգով փորձել է գողություն անել վճարային տերմինալից, վնասել էր տերմինալը, սակայն գործն ավարտին չէր հասցրել։ Բռնվել էր, իսկ լինգը փախուստի պահին նետել էր։ Պարզվել է նաև, որ 38-ամյա տղամարդը 2019 թվականի մայիսի 8-ից ոստիկանության Սևանի բաժնի կողմից հետախուզվում էր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 268-րդ հոդվածի առաջին մեղադրանքով թմրամիջոցների կամ հոգեմետ նյութերի ապօրինի շրջանառությունն առանց իրացնելու նպատակի։ Տղամարդը կալանավորվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ապրիլի 20-ին ստացված ահազանգը մայրաքաղաքի կենտրոնում տեղի ունեցած բացահայտ հափշտակության մասին էր։ Կենտրոնականի քրեական հետախույզները նույն օրը բացահայտեցին կողոպուտը։
Ապրիլի 20-ին ժամը 16:30-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնում օպերատիվ կառավարման կենտրոնից հաղորդում ստացվեց, որ Երվանդ Քոչարի փողոցում հափշտակել են մի տղամարդու բջջային հեռախոսը։ Ահազանգը ստանալուն պես քրեական հետախույզներ անհետաձգելի միջոցառումներ ձեռնարկեցին, որոնց արդյունքում պարզվեց, որ դեպքն ապրիլի 19-ին Օղակաձև զբոսայգում էր տեղի ունեցել։ Ժամը 20-ի սահմաններում մշտական բնակության վայր չունեցող 34-ամյա մի տղամարդ բացահայտ հափշտակել էր տուժողի բջջային հեռախոսը եւ դիմել փախուստի։ Կողոպուտը կատարած անձի գտնվելու վայրը պարզելուց հետո իրավապահները նույն օրը նրան բերման ենթարկեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Կասկածվողը տվել է խոստովանական բացատրություն եւ ներկայացրել բջջային հեռախոսը, հանգամանքները պարզվում են, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Թողարկումը շարունակենք կյանքի եւ առողջության դեմ ուղղված հանցագործություններով, կենցաղային վեճերի չնչին առիթներին անհամարժեք հետևանքներով դանակահարության մի քանի բացահայտում ներկայացնենք մեկ տեսաշարով։ Ապրիլի 15-ին Վանաձոր բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վերքով իրենց մոտ բուժօգնության է տեղափոխվել մի տղամարդ։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության եւ Գուգարքի բաժնի ծառայողներն անմիջապես պարզեցին, որ տղամարդը վնասվածքները ստացել էր Գուգարք գյուղում տեղի ունեցած վիճաբանության ընթացքում։ Իրավապահները պարզեցին նաեւ, որ գյուղի 4-րդ փողոցում տղամարդուն վնասվածքները պատճառել էր 15-ամյա մի պատանի։ Պատանին նույն օրը հայտնաբերվել եւ ներկայացվել է ոստիկանության Գուգարքի բաժնի անչափահասների գործերով խմբին։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, նախապատրաստվում են նյութեր, ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության գործիք դանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ապրիլի 19-ին կեսգիշերին մոտ Աբովյան բժշկական կենտրոնից ոստիկանության Կոտայքի բաժին հաղորդում էր ստացվել, որ կտրած ծակած վերքով իրենց մոտ բուժօգնության է դիմել մի տղամարդ։ Ոստիկանության Կոտայքի բաժնի եւ Աբովյանի քննչական ստորաբաժանման ծառայողների անհետաձգելի օպերատիվ հետախուզական ու քննչական գործողությունների շնորհիվ պարզվեց, որ Աբովյանից Ջրաբեր գյուղ տանող ճանապարհին հիվանդանոց տեղափոխվածը վիճաբանել էր 39-ամյա մի քաղաքացու հետ եւ դանակահարվել։ Ոստիկանները ճշտեցին 39-ամյա տղամարդու ինքնությունը իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ դեպքից ժամերից նա ներկայացավ ոստիկանություն, տվեց խոստովանական բացատրություն ու ձերբակալվեց։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Ապրիլի 18-ին ժամը 22-ի սահմաններում Աստղիկ բժշկական կենտրոնից ոստիկանության Մալաթիայի բաժնում հաղորդում էր ստացվել, որ ձախազդրի կտրած ծակած վերքով իրենց մոտ է տեղափոխվել 26-ամյա մի երիտասարդ։ Իրավապահները հիվանդանոց մեկնեցին, արձանագրեցին քաղաքացին որտեղից է տեղափոխվել, ինչ ախտորոշմամբ զրուցեցին բժշկի նաև տուժողի հետ։ Պարզվեց, որ ժամը 21:30-ի սահմաններում հարավարևմտյան B2 թաղամասում դպրոցի մոտ տուժողը վեճի է բռնվել անծանոթ մի երիտասարդի հետ, որն էլ դանակահարել էր նրան։ Նշանակվեց դատաբժշկական փորձաքննություն, քրեական հետախույզները ականատես վկաներ հայտնաբերելու նպատակով դեպքի վայրում եւ հարակից շենքերում օպերատիվ հարցումներ արեցին։ Հետևողական աշխատանքի արդյունքում հաղորդումից մի քանի օր անց հանցագործությունը բացահայտվեց։ Տեղեկություններ ստացվեցին, որ հնարավոր է տուժողին մարմնական վնասվածք է պատճառել նույն թաղամասի 28-ամյա մի բնակիչ։ Բացատրական աշխատանքի արդյունքում ապրիլի 21-ին կասկածվողը ներկայացավ ոստիկանության Մալաթիայի բաժին։ Նա տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները պարզվում են, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Գեղարքունիքի մարզի Վահան գյուղում կատարվածի պատճառներն էլ կպարզվեն քննությամբ։ Այս դեպքում արդեն կիրառվել էր կացին, իսկ հետևանքն անդառնալի էր։ Ճամբարակի ոստիկանները նաև համագործակցության շնորհիվ արագ բացահայտեցին հանցագործությունը։ Ապրիլի 21-ին ժամը 13:50-ի սահմաններում ոստիկանության Ճամբարակի բաժնում տեղեկություններ են ստացվել, որ Վահան գյուղի 2-րդ փողոցի տներից մեկում տղամարդու դիկ կա։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ 66-ամյա տղամարդուն սպանել են կացնով։ Տղամարդու դին հարևանի տանն էր, իսկ տանտերը չկար։ Ճամբարակի քրեական հետախույզները համագործակցելով մարզային վարչության եւ տարածքային նախաքննական մարմնի ծառայողների հետ փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ 62-ամյա տանտերն էր կացնով հարվածներ հասցրել իրեն հյուրընկալված հարևանին։ Վերջինս տեղում մահացել էր։ Ճամբարակի ոստիկանները համագործակցելով Սևանի գործընկերների հետ կասկածվողին հայտնաբերեցին դեպքից ժամեր անց Լճաշեն գյուղում եւ բերման ենթարկեցին բաժին։ Նրա խոզարկությամբ նռնակներ են հայտնաբերվել։ Տղամարդը ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող մարմնին ու ձերբակալվել։ Հանցագործության գործիք կացին ներգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Նախաքննությունը շարունակվում է նաև ապրիլի 15-ին մայրաքաղաքի Բակունցի փողոցում հրազենի գործադրմամբ կատարված առանձնապես ծանր հանցագործության բացահայտումն ամբողջացնելու ուղղությամբ, նաև մեղադրյալի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Դեպքի ու բացահայտման մանրամասները տեսանյութում։
Ապրիլի 15-ի երեկոյան թիվ 1 համալսարանական հիվանդանոց տեղափոխվեց տղամարդու D հրազենային վնասվածքներով։ Սպանվածը 39 տարեկան էր, Երևանի բնակիչ։ Նրան բուժ հաստատություն էին տեղափոխել Բաքունցի փողոցից։ Դեպքի վայր մեկնեցին ոստիկանության Երևան քաղաքի վարչության Նոր Նորքի բաժնի տարածքային նախաքննական մարմնի եւ իրավապահ այլ կառույցների ծառայողներ։ Բաքունցի փողոցի թիվ 12 շենքի դիմաց հայտնաբերվեց սպանված տղամարդու Lexus-ը վթարված վիճակում։ Մեքենայի վրա կրակածի հետքեր Վթարված մեքենաներից մոտ 300 մետր հեռու հայտնաբերվեց 7.62 մմ տրամաչափի կրակված 3 պարկուճ։ Պարզ դարձավ, որ Lexus-ի վարորդի ուղղությամբ կրակոցներն արձակվել էին Բաքունցի մեկ հասցեի մոտ։ Հրազենային վնասվածքներ ստացած տղամարդը կարողացել էր ընդամենը 300 մետր վարել մեքենան, ինչից հետո Lexus-ը բախվել էր կայանված մի մեքենայի։ Մարդիկ օգնության էին հասել, ահա զանգել 103, բայց 39-ամյա տղամարդու ստացած վնասվածքները կյանքի հետ անհամատեղելի էին։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում ոստիկանության Երևան քաղաքի վարչության ու Նոր Նորքի բաժնի քրեական հետախույզները համագործակցելով տարածքային քննչական բաժնի ծառայողների հետ ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներ։ Զուգահեռ կատարվեցին նաև քննչական գործողություններ։ Համատեղ աշխատանքի շնորհիվ պարզվեց հրազենի գործադրմամբ սպանությունը կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը։ Երևանի բնակիչ 34-ամյա Էդուարդ Եղիազարյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Ոստիկանությունը հետևողականորեն շարունակում է ապօրինի պահվող զենք զինամթերքի հայտնաբերման եւ առգրավման աշխատանքը, Թումանյանի ոստիկանների բացահայտումը։ Ապրիլի 17-ին ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողները Թեղուտ գյուղի հարակից տարածքից ապօրինի զենք զինամթերք պահելու կասկածանքով ոստիկանություն բերման ենթարկեցին Շնող գյուղի 3 բնակչին, նրանցից մեկի մեքենայով հանդերձ։ Մեքենայի մեջ հայտնաբերվեցին որսորդական 3 հրացան, տարբեր տրամաչափի փամփուշտներ ու դանակներ։ Նշանակվել են փորձաքննություններ, նախապատրաստվում են նյութեր։ Հարգելի քաղաքացիներ, վերստին հիշեցնենք, որ ապօրինի զենքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից, եթե նրանց գործողություններում այլ հանցակազմ չկա։ Այժմ անդրադառնանք հենց զենք զինամթերքի կամավոր հանձնումներին։ Ոստիկանության ակտիվ քարոզչության շնորհիվ շատ քաղաքացիներ, գիտակցելով խնդրի կարևորությունը, ընտրում են զենք կոչվող վտանգից ազատվելու օրինական ճանապարհը։ Անցնող շաբաթը բացառություն չէր։ Ոստիկանության Ճամբարակի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ ապրիլի 20-ին բաժին եկած Ճամբարակի 26-ամյա բնակիչը կամավոր հանձնեց ինքնաշեն թմբուկավոր ատրճանակ, նախատեսված 5.6 մմ տրամաչափի փամփուշտներ կրակելու համար։ Երիտասարդի հայտնածով ատրճանակը պատկանել է հանգուցյալ պապին։ Կողբ գյուղի բնակիչ 34-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Նոյեմբերյանի բաժնում կամավոր հանձնել է հանգուցյալ հոր 5.6 մմ տրամաչափի թմբուկավոր ատրճանակը։ Ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ մարզի բնակիչներից մեկը քաղաքի արտադրամասերից մեկի պարսպի մոտ թողել է գործարանային համարով որսորդական հրացան, որը ձեռք է բերել տարիներ առաջ։ 49-ամյա մի տղամարդ էլ ոստիկանության Հրազդանի բաժնի Ծաղկաձորի բաժանմունքում կամավոր հանձնել է նռնակներ, 10-ից ավելի պայթուցիչներ, պայթուցիկ սարք, ազդանշանային լուսարձակներ եւ այլն։ Տղամարդու հայտնածով դրանք գտել է ավտոտնակը մաքրելիս։ Ապարանի համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ Նիգավան գյուղի 29-ամյա մի բնակիչ ապարանի բաժնում կամավոր հանձնել է պայթուցիչով F1 տիպի նռնակ, տարբեր տրամաչափի 30-ից ավելի փամփուշտ եւ ինքնաձիգի պահունակ։ Նրա հայտնածով հանգուցյալ հորը պատկանած զինամթերքը գտել է գոմը մաքրելիս։ Նշանակվել են դատաձգաբանական փորձաքննություններ։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենք զինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Շարունակում ենք թողարկումը։ Թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ ոստիկանության պայքարի տեմպերը չեն նվազում։ Թեմային անդրադարձ ունենք նաեւ այսօրվա թողարկման մեջ։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ միջոցառումների արդյունքում տեղեկություններ էին ձեռք բերել, որ Մայրաքաղաքի Արինբերդի փողոցի բնակիչներից մեկը ապօրինի թմրամիջոց է պահում։ 53-ամյա տղամարդու բնակարանում հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող զանգվածներով 8 փաթեթ, ընդհանուր 100 գրամից ավելի քաշով։ Տղամարդը բերման ենթարկվեց ոստիկանության Մաշտոցի բաժին, որտեղ բացատրություն տվեց, հայտնելով, որ դեղնականաչավուն չորացված մանրացված զանգվածները մարիխուանա են։ Նշանակվել են դատաքիմիական ու տոքսիկոքիմիական փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Շարունակվում են ոստիկանության ուշադրության կենտրոնում մնալ շրջակա միջավայրի անվտանգության դեմ ուղղված հանցագործությունները։ Ապօրինի ծառայությունների վերջին օրերի բացահայտումները ներկայացնենք մեկ տեսաշարով։
Ապրիլի 20-ին ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ Այգեձոր գյուղի բնակիչներից մեկը Արծվաբերդի անտառտնտեսության տարածքում ապօրինի փայտանյութ է մթերում։ Նույն օրը ոստիկանները նշված տարածքում հայտնաբերել են Այգեձոր գյուղի 25-ամյա մի բնակչի կողմից մթերված 2 խորանարդ մետր փայտանյութ, որի օրինականության վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացվել։ Նշանակվել է մասնագիտական ստուգում, դեպքի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 21-ին ոստիկանության Տավուշի բաժնի ծառայողները Նավուր գյուղի հանդամասում ստուգել են Բերդ քաղաքի Թեհլերյան փողոցի 48-ամյա բնակչի մոտ 5 խորանարդ մետր փայտանյութով բեռնված գազ 66 մակնիշի մեքենան։ Բեռնատարի վարորդը փայտանյութի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան փայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ապրիլի 17-ին ժամը 23-ի սահմաններում Դիլիջանի ոլորանների անշարժ պարակետում ծառայություն իրականացնող Դիլիջանի ոստիկանները ստուգել են Գեղարքունիքի մարզի Կարմիր գյուղի մի բնակչի փայտանյութով բեռնված ՈՒԱԶ մակնիշի մեքենան։ Վարորդը վարելափայտի օրինականությունը վկայող որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Մեքենան փայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի հատուկ պահպանվող տարածք։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ ՈՒԱԶ-ի վարորդը փայտանյութը ձեռք է բերել Դիլիջան քաղաքի Կամո փողոցի մի բնակչից, որն էլ Դիլիջանում ապօրինի հատել էր մեկ ընկուզենի։ Հանգամանքները պարզվում են, նշանակվել է մասնագիտական ստուգում, փաստի առթիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հանրապետության ճանապարհներին եւ քաղաքներում երթևեկությունը հնարավորինս անվտանգ դարձնելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը շարունակում է իրականացնել ուժեղացված ծառայություն եւ այս միջոցառումները լինելու են պարբերաբար։ Ապրիլի 20-ի երեկոյան ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի եւ առաջին սպայական գումարտակի ծառայողները մայրաքաղաքում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման նպատակով։ Երթևեկության մասնակիցների նկատմամբ անհարգալից վերաբերմունք դրսևորած եւ ճանապարհային երթևեկության կանոնները կոպիտ կերպով խախտած 12 վարորդի մեքենաներ տեղափոխվել են ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Հիշյալ տրանսպորտային միջոցներից մեկը նաեւ գտնվում էր հետախուզ մեջ։ Ուժեղացված ծառայության ընթացքում հայտնաբերվել է վարորդական իրավունքի վկայական չունեցող մեկ անձ, որը վարում էր թաղանթապատված դիմապակիով մեքենա։ Բացի այդ, հայտնաբերվել է ալկոհոլ օգտագործած վիճակում մեքենա վարող 5 առանց ապա պայմանագրի 12 անձ։ Հայտնաբերված օրինախախտումների փաստերով կազմվել են արձանագրություններ, ճանապարհային ոստիկանության հետևողական միջոցառումներն ամենօրյա են։ Ուստի հորդորում ենք խստագույնս պահպանել երթևեկության կանոնները, չդրսևորելով ավելորդ ինքնավստահություն։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։